Ես իմ խոսքը պիտի սկսեմ շնորհակալությամբ։ Ամենց առաջ շնորհակալություն ձեզ, որ հիմա այս պահին այստեղ ներկա եք։ Ոչ միայն իբրև ամախողներ, այլև մեր ժողովրդի սերուցկային ընդդացող մարդիկ։ Իմ շնորհակալությունն ուզում եմ հղել նաև լրատվամիջոցներին, որոնք այս անբարենպաստ եղանակի պայմաններում եկել են լուսաբանելու առողջ մի միջոցառում, որը ըստ էության խորքային իմաստով կապված է հենց մեր ժողովրդի գոյության հետ։ Հիմա ես չեմ ուզում վերլուծել այն ամենը, ինչ բոլորիս արդեն հայտնի է։ Այս կառավարության գործունեության վերաբերյալ, միջազգային հարթակներում տեղի ունեցող տեղաշարժերի վերաբերյալ, ես ուղղակի ուզում եմ ասել, որ մեզ այսօրվա ազգադավ իշխանությունները դարձրել են մոտապես այն ծառի ճյուղը սղոցողին, որը նստած ճյուղի վրա սղոցում է հենց այդ նույն ճյուղը, որովհետև գոնե ինձ պատմությունից երբևէ հայտնի չի, որ ռուս ժողովրդի կողմից ռուսական ուզածը պետության, ցարական պետության, խորհրդային պետության կողմից ձեռնարկած լինեն և իրագործած լինեն մեր նկատմամբ ցեղասպանությունը, այն դաժանությամբ, որով մենք անցանք 15-23 թվականների դժողքի պարունակները, և այն դաժանությամբ, որին մենք ականատես եղանք արցախյան 2-3 պատերազմների ընթացքում։ Ուրեմն բոլոր նրանք, ովքեր այսօր Հայաստանում սերմանում են հակառուսականություն, բոլոր նրանք, ովքեր ռուսների մեջ տեսնում են, բանը պատկերացրեք, հասել է այնտեղ, որ ասում են 15 թվականի ցեղասպանությունը կազմակերպեցին ռուսները, սա ահավոր ազգադավ մոտեցում է, որովհետև դրանով, բացի այն, որ մենք մեղադրում ենք մեր դաշնակցին և այն ժողովրդին, որի հետ շուրջ 300 տարի, գուցե մի քիչ ավելի, մենք ապրել ենք խաղաղ գոյակցության պայմաններում, արձանագրել ենք որոշակի զարգացումներ, ահա այդ ժողովրդին դնում են դահիճի տեղում, իսկ դահիճին վերում դնում են բարեկամի տեղում։ Արդեն 1000-երորդ, 1000-երորդ անգամ մենք բացատրում ենք, որ թուրքի հետ հայկական բարեկամություն չի ստացվելու, այլ ազգերի բարեկամություն, այլ պետությունների գուցե։ Ղազախներ, թուրքմեններ, ես չգիտեմ, հավատակից այլ ժողովրդներ գուցե եւ բարեկամ են, գուցե եւ ոչ, այդ բարեկամությունը հստակ չի երևում, բայց մեզ հետ արյան խնդիր կա, մեջտեղում արյուն կա, եւ այդ արյունը ուրանալը հավասար է սեփական ինքնության ուրանալու, եւ եթե այսօր մենք գնում ենք այդ ճանապարհով, երբ քո երկրի ղեկավար կոչվածը հայտարարում է, որ փարուխի եւ քարագլխի խնդիրները նպատակահարմար չեմ համարել 4.5 ժամ խոսելուց, բանակցելուց հետո դարձնել քննարկման նյութ, ի՞նչ բանական միտք կարող ես բերել այս մտքին հակադրելու, նույնքան անհետ այդ միտքը գուցե հնարավոր լինի, բայց բանական միտք այս մտքին հնարավոր չէ հակադրելու, որովհետև մարդ ասում է, դա ռուսական պատասխանատվության շրջանակներում է, այսինքն մնում է եզրակացնել երկու բան, կամ տվել ես թուրքերին, կամ տալիս ես ռուսներին, բոլոր դեպքերում դա հայկական չի արդեն, այսպես պիտի հասկանան, և այս պարագայում այսօր մեր ժողովրդի համար ծնվել է մի նոր մարտնչումի ուղի, դա հնարավոր բոլոր ձևերով թույլ չտալ սեպ խրել հայ-ռուսական դարավոր հարաբերությունների մեջ, ես չեմ ասում եղբայրություն, չեմ ասում բարեկամություն, ես ասում եմ զուտ ժողովուրդների հարաբերություն, որտեղ ռուսները մեզ հանդուրժել են, մենք ռուսներին հանդուրժել ենք, չի եղել ոչ կրոնական, ոչ դասային, ոչ դասակարգային, ոչ ազգային տարբերությունների գեներացում, և մենք երբևէ միմյանց չենք հակադրվել, հիմա մենք թողնում ենք այդ հզոր հարևանին, դաշնակցին, ոնց կուզեք ընդունեք, և փորձ ենք անում մեզ չպարզված ձեռքը բռնել, այն ձեռքը, որը մեզ չի պարզված և արյունոտ է, արյունոտ է մեր նախնիների անմեղ արյունով, 1.5 միլիոն սրբադասված զոհերի արյունով, 1.5 միլիոն Ղարաբաղյան պատերազմում զոհվածների անմեղ արյունով, մեր 18-20 տարեկան պատանիների անմեղ արյունով, մենք ասում ենք խաղաղություն և բարեկամություն այդ ազգի հետ, սա եթե ասվեր մի 10 տարի առաջ, այդ մարդուն ուղիղ կքշեին դեպի Նուբարաշենի հայտնի հիմնարկը, որը կոչվում է գիտեք ինչ, բայց մարդը ասում է, մարդը զբաղեցրել է այդ գլխավոր պաշտոնը
իր հետ բերել է մի այդպիսի խունտային ոհմակ եւ հնարավոր ամեն ինչ անում են որպեսզի արագացնեն մեր կործանումը։ Ես չեմ կարծում, որ մենք կործնում ենք պետականությունը, մենք պետականությունը արդեն կործրել ենք։ Կործրել ենք 4 տարի առաջ։ Հիմա մենք պետականություն չունենք, որտեղ դուք տեսաք, ձեր ղեկավարը ինչպես էր նստած այսպես կոչված ՄԱԿ-ի քարտուղարի հետ բանակցությունների սեղանին, եւ Թուրքի ղեկավարը ինչպես էր նստած այդ նույն սեղանին։ Եվ ամեն ինչ արդեն այդ հենց հայացքներից պարզ էր, ել չեմ ասում, թե ինչի շուրջ են բանակցել, որը պարզ չէ, նույնքան պարզ է։ Այս իմաստով ես պիտի խնդրեմ հայ ժողովուրդ, երբեք մի դավաճանիր քո մտքով եւ բնազդով նախընտրած ճշգրիտ բարեկամին, ճշգրիտ սատար կանգնողին, նրան, ով քեզ պետք է գալու, հաշվի առ նրա շահերը, հաշվի առ առաջին հերթին քո շահերը եւ հարմարեցրու այդ շահերը միմյանց, եւ դու կգոյատևես։ Եթե այսօր մենք կտրեցինք այդ վերջին ծառի ճյուղն էլ, մենք հաստատապես ժողովրդով վնասված ենք, վտանգված ենք, մենք հաստատապես այլևս ապագա չունենք, որովհետև դուք տեսեք, թե տարածը շրջանում ովքեր մեզ ինչպես են վերաբերվում, քիչ առաջ ինձնից խոսող ռետորը շատ հստակ նշեց, թե մեզ ինչպես են անվանում իբրև պետություն, ինչպես են անվանում իբրև ազգ, ստորացնում են մեզ, վիրավորում են մեր ինքնասիրությունը, վիրավորում են 6000 տարվա պատմություն ունեցող պատմության բոլոր կերմանները հաջողությամբ հաղթանակած ազգի։ Այս հաղթահարող ազգը էլի է հաղթահարելու, իսկ այս տեսակները գալու են ու գնալու են, մնալու է դրանցից միայն տխուր հիշողություն, եւ ես կարծում եմ շատ շուտով դա կվերածվի այս տխուր հիշողության։ Շնորհակալություն եմ այդ ուշադրության համար, ուժուկորով ձեզ, հանուն մեր եւ մեր բարեկամ ժողովուրդների ներդաշնության, հարաբերության բոլորս պարտավոր ենք պայքարել։ Շնորհակալ եմ։